համեղ, բնական և օգտակար։ 10-ի ձեռագործ հայկական շոկոլադե կոնֆետներ, լավագույն նվերը ձեր սիրելիներին և համեղ ներկայություն ձեր տոնական սեղաններին։ 10-ի Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այսօր եզրություն քաղաքական գործիչ Արամազ Զաքարյանին, շնորհակալ եմ պարոն Զաքարյան մեզ միանալու համար։ Տավուշից սկսված շարժումը հասել է Երևան, գորը Երևանում տարբեր հանրավակներ, ակցիաներ են տեղի ունենում։ Մենք սկզբնական փուլում էլ ձեզ զրուցել էինք այս շարժման մասին, եւ այո, դուք եք եկել համոզմանը, որ քննիները լուծում են Երևանում, եւ շարժումը եկավ Երևան, կարծում շատերի հորդորով նաեւ։ Հիմա արդեն երրորդ հանրավակն է տեղի ունեցել, կա հայտարարություն, որ ընդդիմության մասով, այսինքն անհրաժեշտ քվեներ կան մանդատների պահով, որը հնարավորություն է տալիս սկսել իմպիչմենտի պրոցես, Բաղրատ Սրբազանը երեկ հայտարարեց։ Այսինքն բնական է պրոցեսի դրական ավարտի համար անհրաժեշտ են քաղաքացիական պայմանագրի ձայները, առնվազն 18 ձայն, մինչև այս պահ տեղի ունեցածը հաշվի առնելով, ինչպես է գնահատում շարժումը իր ձեռքբերումները, խնդրեմ։ Շնորհակալություն, բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, արժանապատիվ հայեր, Բորիս ջան, դուք նշեցիք, որ շարժումը հասել է Երևան, ես ուղղակի դա շարժում չեմ անվանում, պայքար եմ անվանում, պայքար արժանապատվության, պայքար հայրենիքի և պայքար ճշմարտության ընդդեմ կեղծիքի։ Եվ Փարք Տիրոջը, որ այդ պայքարի ալիքը հասել է ողջ Սփյուռք, ամբողջ հայությունն է արդեն ներգրավված այդ ճշմարտության և կեղծիքի պայքարի մեջ։ Եվ յուրաքանչյուրը իր անելիքն է անում, դուք ճիշտ նկատեցիք, պայքարի սկզբնական փուլում մենք այս մասին զրուցել էինք, և ձեր մոտ որոշակի թերահավատություն կար, որ ժողովուրդը մի տեսակ անտարբեր է, հիմնականում տեղային բնույթ է կրում, կարծես թե գնացել է դուք տեղում տեսել բնակիչների, ասենք, վրդովմունքը, իսկ Երևանում ասում էի, կարծես մարդկանց չի էլ հետաքրքրում։ Եթե հիշում եք, ես ասացի, որ այդ ալիքը, որ տեղափոխվի Երևան, և ես վստահ եմ, որ շուտով դա կստանա իր կազմակերպական բնույթը, կլինեն մարդիկ, որոնք կվերցնեն այդ պատասխանատվությունը, և կտեսնեք մեր ժողովրդի արդեն մասնակցության ամբողջական այդ պատկերը, որը մենք այս օրերին տեսնում ենք, Փառք Աստծո։ Եվ սա ինչ է, ուղղակի արժեքների պայքար է։ Մի կողմում մեր ավանդական, հայկական, ընտանեկան և հավատքի արժեքներ, մյուս կողմում ներմուծովի, չգիտեմ որ երկրներից, որ տեղերից վերցված արժեքների կռիվ է գնում։ Եվ մենք այս պայքարի մեջ բարեբախտաբար նաև ունենք հոգևոր մեր խորհրդի, եկեղեցական հոգևոր խորհրդի օրհնությունը և առաջնորդներից երկուսը առնվազը մենք տեսնում ենք մեր հասարակության մեջ լավագույն հարգանք հեղինակություն ունեցող մարդկանց, դա Բագրատ Սրբազանն է և Միքայել Աջապահյանն, երկուսն էլ նվիրական հայեր։ Եվ ինչ ասեմ, դուք ամեն օր արդեն տեսնում եք, թե ինչպիսի ոգևորություն կա, այսպիսի բան Հայաստանում, հավատացեք, վերջին 6 տարվա, նույնիսկ 18 թվականին ես նույնպես չեմ կարող համեմատել սրա հետ, որովհետև արժեքային հսկայական տարբերություն կա։ Տեսեք հանրահավաքի եկած ժողովրդի բարձրացրած հարցերը, նրանց վանկարկումները, հնչող երաշխությունները, ինչպիսի հարցերի վերաբերյալ բանախոսները ովքեր են, ինչ կրթական մակարդակ ունեն, ինչպիսի հարգանք հեղինակություն ունեն, որևէ կեղծիկ այդտեղ չկա, որևէ կեղծ պապիկ չեն բերում, չգիտեմ ինչ որ այլ տեղից այլ մոլորակային մշակույթի գործիչներ չեն բերում, որոնք վարձատրվում են սատանայական կառույցներից, կանգնած է մեր Սրբազանի և մեր հոգևոր առաջնորդների մոտ, կանգնած են մեր մշակույթի գործիչները, մեր ժողովրդի կողմից հարգանք ունեցող մարդիկ, մեր ժողովրդի մեջ լավագույն լրատվամիջոցների ներկայացուցիչները, իհարկե այն մյուս կողմի
լրատվականներն էլ կան, որոնք փորձում են անընդհատ խարդավանքներ գտնել, բամբասանքներ տարածել, կեղծ լուրեր տարածել, դա այսպիսի իրավիճակներում սովորական բնույթ է կրում, բայց հանձինս ձեր նման օբյեկտիվ, ձեր եւ մի շարք լրատվա միջոցների օբյեկտիվ լրատվությամբ դուք բոլորի այդ կեղծիկներն ու բամբասանքները ուղղակի ոչնչացնում եւ փոշիացնում։ Եվ ես խորհուրդ կտամ ընդհանրապես մեր հասարակության այն ակտիվ զանգվածին եւ մեր իհարկե փող սա մի քիչ մեծամտություն չլինի մեր մշակույթի գործիչներին, երբ դուք դուրս եք եկել վայրի խոզի որսի, ձեր փամփուշտները իզուր տեղը մի պարպեք այդ սողումների կրծողների դեմ, դուք գնացեք վայրի որսը կատարեք, որպեսզի մենք բոլորով չդառնանք վայրի խոզի կերակուրը։ Պարոն Զաքարյան, հետաքրքիր է, որ իշխանությունները այլևս ինչ-որի մասով նաև չափթ են անցնում, հա, դա նաև ցույց է տալիս գրգռվածությունը իրենց։ Ազգային ժողովի պատգամավոր Ասլիկ Հակոբյան մի գրառում էր արել, որտեղ պայքարի դուրս եկած հայ ժողովրդին անվանել էր ներողություն խնդրում կրկնելու համար, աղ, որի տեղը աղբամանում է, աղբավայրում է, հա, հետո իհարկե հեռացրել էր գրառումը եւ գրել էր, թե իբրև թե ինքը չի արել այդ գրառման հեղինակը, ինքը չի։ Ինչու են այդքան գրգռված, հա, ինչն է իրենց տիպում չափերն անցնել, կարմիր գծերն անցնել, լավ, հասկացանք, ինչ-որ մարդիկ կհասցնեն փախնել իշխանապետության պարագայում, ճողոպրեն, բայց հո բոլորը չեն գնալու Հայաստանից, կամ չեն հասցնելու գնալ։ Միանշանակ, Գորիս ջան, պարզապես այստեղ երկու կարծիք չկա, ես երկու օրինակ կբերեմ ուղակի եւ սրանով կհիմնավորեմ իմ տեսակետը, որը համոզված եմ մեր հայրենակիցներից շատերն են ընդունում։ Ցեղասպանության հիշատակի միջոցառման ժամանակ Միացյալ Նահանգների մեր հայրենակիցների կազմակերպած երթի ժամանակ, եթե հիշում եք, դա ամբողջ ցանցով գնաց, եթե հիշում եք, ադրբեջանական եւ թուրքական համայնքների ներկայացուցիչները մեծ բազմությամբ հավաքվել են եւ վանկարկում էին Փաշինյան։ Հիշում եք այդ կադրերը։ Հիշում եք երկու օր առաջ կամ երեք էր, եթե չեմ սխալվում, Ադրբեջանից սպառնալից այդ հայտարարությունը, որ Հայաստանի ներքաղաքական այդ վայրի վերումները, եթե շարունակվեն, օրինական իշխանությունների դիրքերը, եթե խարխլվեն, միգուցե արդեն մենք նայենք Հայաստան հատուկ զորախումբ մտցնելու կարգ ու կանոն հաստատելու համար։ Այս երկուսը ուղղակի բավարար է, որպեսզի մենք հասկանանք իմ ասած տեսակետը տարիներ շարունակ, որ ասում եմ, սրանք թուրքական դիվերսանտներ են, թուրքական գործակալներ են, թուրք են, եկել են, բերել են մեր երկիրը քանդելու համար, եւ պատահական չէ, ԿՊ-ն դա քանդել պետությունը, եւ իրենք բացահայտ արդեն այդ գործն են անում, եւ ովքեր իրենց պաշտպանում են, իրենց ասելով այս բարբարոսներին, այս ասպատակիչներին, ովքեր որ պաշտպանում են, նրանք բոլորը նույն թուրքական եւ ադրբեջանական կացայից օգտվողներ են, եւ դրանք վիրավորական արտահայտություններ անելով իրենց ներսում կուտակված թուրքական ադրբեջանական թույնը թափում են մեր ժողովրդի վրա։ Դուք պատասխան եք տալու այն փոքր տղաների արցունքների համար, որոնք կանգնած փողոցում լացում էին, ասում էին, իմ ավագ եղբորը ձերբակալեցին ու քաշտալով տարան, այսօր եմ նայում այդ կադրերը։ Նայեք, ադրբեջանցիները 30 տարվա ընթացքում դաստիարակեցին այնպիսի սերուն, որոնք արուն աչքերը լցված, որտեղ հայ էին տեսնում, գիտեին, որ պետք է այդ հայի հետ հաշվի արդար տեսնեն։ Իրենք այդպիսի գաղափարախոսությամբ մեծացրել են սերունդ եւ իրենց տվել են ամեն հնարավորությունը։ Իսկ մեր մոտ այդ բռի ոստիկանները ամեն ինչ անում են, որպեսզի փոքր հասակից երեխաները վախի, ստրեսի եւ ընկճվածության ու կոմպլեքսավորված մեծանան։ Սա այս սերունդը պատրաստ չի լինի զինվոր դառնա հայրենիքի համար։ Դուք հանցագործություն եք կատարում։ Դուք պատասխան եք տալու նաև մեր այս ստեղծագործողների ժամանակը ուտելու, փոշիացնելու համար, որոնց ժամանակը պետք է տրամադրվեր հերթական գոհարները մեր ազգին նվիրելու։ Խաչիկ Մանուկյանին դուք ստիպել եք, որ իր ստեղծագործական միտքն ու կյանքը բերի դնի զոհասեղանին և մտնի պայքարի այդ հորձանուտ։
Դավիթ Ամալյանին նույնպես դուք կտրել եք իր ստեղծագործական կյանքից, որի համար ինքը ձեզ պարգևում է մարգարիտներ այդ ստեղծագործական մտքով։ Դուք Գուրգեն Մելիքյանին եք կտրել իր ստեղծագործական եւ շատ դիպուկ նկատեց մեր սրբազանը, որ նա մեր պահի նահապետն է։ Մեր նահապետին դուք կտրել եք իր ստեղծագործական կյանքից, իր հեղինակային իրավունքից։ Մարդը եկել նստել է Երևանի փողոցում եւ պայքարում է, եկել է հանրահավաքին ելույթ է ունենում։ Դուք բոլորդ ուղակի պատասխան եք տալու եւ հասարակության, եւ պատմության, եւ օրենքի առաջ։ Հիմա դրան անդրադառնալով ես պետք է նաեւ կոչ անեմ ոստիկանության համակարգում, եթե մնացել են նորմալ հայեր, հայ տղեր, ձեր շրջապատում եղած այդ ոստիկաններին, որոնք որ այդպիսի ջանասիրությամբ հարցակվում են կանանց վրա, երեխաների վրա, աղջիկների վրա, եւ կարծես թե թուրքը հարցակվի, որպեսզի վերջնականապես ոչնչացնի այդ ժողովրդին, ուսումնասիրեք, խորացեք դրանց ծագման աղբյուրը, թե ինչպիսի կանայք են դրանց վիժել, որտեղից են դրանք հայտնվել, ով են սրանք։ Ես չեմ բացառում եւ ամենայն համոզմունքի եմ գալի արդեն, որ պատերազմի ժամանակ Քարամյան կոչված ինչ որ մի հատ թյուրիմացություն կար, որ ազգային անվտանգության ծառայության ղեկավարն էր, հազարից ավել անձնագրերի մասին խոսակցություններ գնում, այդ հազար անձնագիրը այսօր Երևանում դրանց գրպանում է, վարշայերեն խոսում են։ Ես ինչի ասեցի, որ 30 տարի նրանք պատրաստել են վարշայերեն խոսացող, մեր պատմությունն ու մշակույթը իմացող, հետը կանգնես, զրուցես, միգուցե քեզնից ավելի լավ մեր պատմությունը իմանա եւ լեզուն ավելի վարշ, քան որևէ պատահական մարդ։ Բայց դրանք հենց պատրաստված այն դիվերսանտներն են, որի շնորհիվ այս թշվառները իրենց իշխանությունը փորձում են պահել։ Դուք արդեն անցյալ եք, մեր հարգելի, ուրեմն իրանահայերը այսպիսի մի արտահայտություն ունեն. Մահացած մարդում նրանք չեն ասում մեռավ, ասում են վերջացավ։ Հիմա սրանք վերջացած են, պարզապես վերջին շնչում են, եւ ամենա դաժան ձևով փորձում են իրենց այդ թույնը թափել ժողովրդի վրա, չի ստացվելու։ Նայի Բորիս ջան, սրանք տեսեք ինչ են ասում։ Ասում են նոյեմբերյանի բնակիչները, սահմանամերձ բնակիչները, որ դուրս են եկել պայքարի, սա քաղաքական պայքար է, իրենք իրավունք ունեն քաղաքականությամբ զբաղվել։ Դուք իրավունք ունեք քաղաքականությամբ զբաղվեք, ապիկարներ, որ մարդկանց խափեք, ասեք ձեռքս կկտրեմ, չեմ ստորագրի, բայց իրենց տներն ու իրենց հողերը վաճառեք, հա, դուք իրավունք ունեք։ Ասում են, իրավունք չունեն մտավորականները զբաղվեն քաղաքականությամբ, դուք իրավունք ունեք զբաղվեք, որ գնում եք ամբողջ աշխարհի առաջ, խայտառակում եք հայ ազգին ձեր անգրագիտությամբ, ձեր տգիտությամբ, ձեր վարվելակերպով, ու ուզում եք ասեք, որ դուք եք միայն այդ քաղաքականությունը վարելու։ Երիտասարդներին ասում են, դուք իրավունք չունեք քաղաքականությամբ զբաղվելու, դուք իրավունք ունեք այդ երիտասարդների կյանքը դնեք զոհասեղանին, ձեր պայմանավորված պատերազմներով տանեք այդ երիտասարդներին, ուրեմն հողին հանձնեք, կամ այդ երիտասարդներին ուղարկեք աքսոր, ակադեմիական քաղաք կոչվող ինչ որ աքսորավայր եք ուղարկում, դա է ձեր քաղաքականությունը։ Եվ մյուս կողմից Պարոն Զաքարյան, քաղաքացական պայմանագրի օրոք Հայաստանը իրականում դարձել է ծուռ հայլիների թագավորություն, ինչու՞ եմ սա ասում, այդ ձեր մտքի շարունակությունն է։ Այսօր Արփի Դավոյանը հայտարարել է, որ փողոցում թափառողներին չպետք է իշխանություն տալ։ Ես չգիտեմ այդ աղջկան կենոջի հիշում եք թե չէ, բայց 2018-ին առնվազն գոնե ինքը այսպես թափառաշրջիկի տեսք ուներ, երբ իշխանապողության դեր մասնակցում։ Ոչ միայն ինքը, Բորիս ջան, ուսումնասիրեք, սիրելի հայրենակիցներ, ձեր ցավը տանեմ, իմ քույրեր եւ եղբայրներ, խորացեք սրանց կենսագրության մեջ, սրանց ծագման աղբյուրը տեսեք, կամ ապօրինի ծնունդներ են մեծ մասը, կամ անհայտ ծննդավայրից են, կամ չգիտեմ անհայտ կրթություն են ստացել որևէ տեղ, չգիտես որտեղ են սրանք բուծվել, եթե սրանց կենսաբանական անալիզի փորձակնության անցկացնեն, արյան անալիզ վերցնեն, սրանց մեջ հավատացեք նաև
թափառող փողոցային շների արյան հետք կլինի։ Այնպես որ իմացեք ում է, այսօր ոտքի է ելել ողջ ազգի սերուցքը, արժանապատիվ մեր ժողովրդի սերուցքն է ոտքի ելել։ Տեսեք ովքեր են, ես անուններ մի քանիսը տվեցի, Փարք Տիրոջը դու այդտեղ ես, դու քո աչքերով ես տեսնում, մեր հայրենակիցներն այդտեղ են բոլորը, տեսնում են ովքեր են այդ պայքարի առաջամարտիկները եւ ինչ կրթական մակարդակ, ինչպիսի մաստեր կլաս ցույց տվեցին երկու հանրահավաքներում, մեկը մյուսից աստիճանաբար բարձրացնող նշաձողեր, եւ կտեսնեք ապագայում ինչպիսի հետաքրքիր ուրեմն զարգացումներ կլինեն։ Իրենք են թափառական, իրենք են թափառախում, տեսեք իրենք ինչ արժեքներ էին քարոզում, հիմա տեսեք այս մարդիկ ինչ արժեքներ են բերում՝ համերաշխության, սիրո, իրար նկատմամբ վստահության, հավատի, հայրենիքի սիրել, սիրելու, մեր զոհված զինվորների, ծնողների հարգանքի եւ պատկառանքի, իսկ սրանք մեր այդ զինվորների, որոնց իդեպ շնորհիվ իրենք այսօր ապրում են, մեր այդ զոհված զինվորների շնորհիվ են իրենք ապրում, նրանց տեղն են ապրում, նրանց տեղն են ուտում, նրանց բաժին օդն են շնչում, իրենք այդ նժդեի ասած ամբողջական տականքը, եւ նրանք քարշ են տալի մեր հերոսների մայրերին, կանանց, դուք ով եք արա, ես ով եմ ձեզ այսպիսի իրավունք տվել, ես լինելով այդ տարիներին ընկերներ կորցրած, եւ վիրավորված, եւ հայրենիքիս համար անմնացորդ նվիրված մարդկանցից մեկը, ես պահանջատեր եմ, դու պատասխան եք տալու մեր բոլորի առջև։ Եվ շատ ճիշտ է ասում իմ բարեկամ, իմ հզորագույն ընկեր Խաչիկ Մանուկյանը, դուք փռվելու եք մեր ոտքերի առաջ, ձեզ փռելու են Եռաբնուրի ոտքերի առաջ, դուք ո՞վ եք, ո՞վ է ձեզ իրավունք տվել այս շնից ծնվածներ, որ դուք հերոսի մորը քաշտակ, հերոսի կնոջը վիրավոր եք, ասեք տար երեխայի վաճառի, որ ապրեք։ Պան Զաքարյան, հետաքրքիր միտք ասեք, սա նաև որպես զրույցի ամփոփում, երբ տեսնում ենք Կամիլ և Սև Վերետավորների արածները, իրականում այսպես չափազանցություն չի, իմ զգացողությունն այն է, որ այդ մարդիկ թուրքեր են եւ զոհված, դուք եք ասել, որ այո, կասկածելի պայմաններում 1000 անձնագիր է բաժանվել, պատերազմի ժամանակ էր դեռ դրա մասին խոսում, ինչու եմ ասում, որովհետեւ տեսեք, ես չեմ կարող գտնել որևէ հայաստանցի, որը կարող է տեսնել Սև ազգեստմոր ու բռնություն կիրառել նրա գնդակապում, ես չեմ կարող տեսնել որևէ հայաստանցու անկախ իր բարոյական նշաձողից, անգամ ամենացածր նշաձողն ունեցողը, որ այսօր մի արցախտիկին այսպես գրկում ունենալով երեխա մասնակցում է ակցիաների, 1-2 տարեկան երեխա ունի, եւ ոստիկանները փորձում են քաշքշել, այդ կինը ասում է, որ ինքը իր տունն է կորցրել, այս իշխանության պատճառով իր հայրենիքը կորցրել եւ ապրուստի միջոց չունի, հայտնվել անելանելի վիճակում, դա բողոքը դրա հետ է կապված, կարմիր վերետավոր այդ կնոջը ասում է, երեխայի տար վաճառիկ ապրես, ես չեմ պատկերացնում, որ այս մարդկանց խոսակցությունը եւ արածները միայն թշնամականն է, այսինքն սա թշնամու տղամարդը կարող էր այսպես կնոջը խոսել, հայաստանցի, հայ, չգիտեմ, արցախցի, թշնամու տղամարդը կարող էր Սև ազգեստմորը քաշքշել, բռնություն ենթարկել, թշնամու տղամարդի կարող է 15-ամյա տղայի 10 հոգով ծեծել, այսինքն ես չգիտեմ, ես չեմ տեսել այդպիսի բան, ես մի բան եմ տեսել, մի քանի օր առաջ մեր գյուղում մի երեխա ակնհայտորեն խոսելու խնդիր ուներ, փողոցով վազում էր, հարևան գյուղից վազելով գալիս էր, ամբողջ փողոցի տղամարդիկ կանայք լցվել էին, որ այդ երեխային պահեն, մեքենայի տակ չընկներ, հետո ես ընկած ամբողջ գյուղերով մանեն գալի, թե դա ում երեխան է, որ տանենք, այսպիսին են հայաստանցիները, որ մենք տեսել ենք, այսինքն սրանք ով են ընդհանրապես, ես անկեղծ ես վստահությունն եմ, որ այո, ինչպես որ դուք եք ասում, որ այդ մարդիկ թուրքեր են, սա եւ ոչ միայն թուրքեր են, որ թուրքերի մեջ իրենք իրար մեջ այդպիսի վարկագից ունեն, ոչ, իրենք թշնամու նկատմամբ են այդպես, մեզ թշնամի են համարում, մեզ թշնամու նկատմամբ են այդպես զբաղվում, դժվար թե Թուրքիայում իրենց այդպես պահեն։ Միանշանակ Բորիս ջան, ես դրա համար ասացի, կոչ արեցի լրագրողներիդ, նույնպես խնդրում եմ ձեր ցավը տանեմ, լրագրողական հետաքննություն անցկացրեք, խորացեք սրանց ծակման աղբյուրը, տեսեք որտեղից են, խորացեք սրանց
ծնողների միջ հենց միասին իրար հետ ծառայության մեջ գտնվող, եթե ես նշեցի, եթե ձեր մեջ հայ տղամար դեռևս մնացել է, կարմիր, գունավոր, չգիտեմ, երկնագույն, չգիտեմ, մոխրագույն բերեթավորներ, եթե ձեր մեջ տղամար դեռևս մնացել է, բոլորը եվրոպական արժեքների կրողներ չեք դարձել, ինչպես եվրոտեսիլում, այդ դա եք ուզում մտցնեք Հայաստան, եւ դրա դեմ են այսօր մեր ժողովուրդը պայքարում, եւ դրա այդ արժեքների համար են ձեր իշխանությունը պահում ամեն կերպ ատամներով։ Մի հատ ձեր շրջապատում ուսումնասիրեք, ովքեր են դրանք։ Ինքներդ կարող եք անգամ պարզել իսկապես, որ ձեր մեջ, եթե կա երկու Հայաստանում ծնված, Հայաստանում մեծացած, հայեցի կրթություն ստացած ոստիկան, ապա եւ ձեր շրջապատում կան 6 թուրք կամ ադրբեջանցի ձեզնից լավ հայերեն խոսացող, եւ սրանց ներել մուծել հենց այս իշխանությունները, որպեսզի իշխանություն ներեգությունը, ժողովուրդ ջան, կներեք, առաջի անգամ ես սկալվեցի, այս դիվերսանտները, այս թշնամինները ներեն մուծել, որպեսզի իրենց զավթած այդ աթոռները պահեն։ Հիմա ես կոչ կանեմ նաեւ հետեւյալը, Բորիս ջան, ոչ միայն ոստիկանության, ուժային կառույցների, այլ նաև քաղաքական դաշտում, լրատվական դաշտում, չգիտեմ, անտարբերներին, մտավորականների խումբ կա, որոնք որ իսկապես անտարբեր են, այսօր էլ ակադեմիայի, գիտությունների ակադեմիայի դուրն էին փակել։ Հարա, դուք ով եք, դուք Վիկտոր Համբարձումյանի անգամ ոտքի տակի փոշին չարժե, դուք ձեզ պրոֆեսոր ակադեմիկ եք համարում, ձեզ ոստիկաններով կալանավորում են որպես բռնավորներ, փակում են ձեր դուռը, որպեսզի հայոց սրբազանը ներս չմտնի, ձեր մեղքերի թողություն անի, ու դուք որևէ մեկը չեք պայքարում դրա դեմ, եւ դուք համարում եք, որ ազգի միտքն է կամ մտավորականներն է, մեր ժողովուրդը թքած ունի ձեր նման մտավորականների վրա։ Բոլորին ես կոչ եմ անում, դուք այսօր այս պահին ունեք երկու ընտրության հնարավորություն, պատմական ընտրության հնարավորություն, կամ հայտնի կենդանու համառությամբ շարունակում եք ձեր ազգադավ գործնեությունը, թշնամական այդ խմբավորման կողքը մնալով, շարունակում եք բռնաբարել մեր կրթությունը, մեր մշակույթը, մեր ապագան, մեր սերունդները, մեր հայրենիքը ծավալում եք, դառնում եք նզովյալ ձեր ողջ կյանքում եւ ձեր ողջ սերունդներով, կամ դարձի եք գալիս, կանգնում եք այն արժեքների, կրողների մոտ, որոնք այսօր դուրս են եկել, իսկապես ես կարող եմ սա համարել կենաց մահու պայքար, որովհետեւ ամեն ուղություններով իրենք հարձակվել են, այն քաղաքական գործիչները, որոնք սնվում են արևմուտքից, այն քաղաքական կուսակցությունները, որոնց որպես խամաճիկ օգտագործում են այս պայքարի դեմ ինչ որ վայրահատություններ տալու, այդ փողերը, որ դուք ստանում եք, դրանից մահվան հոտ է գալի, դա ներկված է հայ զինվորի արյամբ, դուք այդ սնունդն եք ուտում, ձեզ կերակրում են դրանով, որպեսզի դուք սկսեք վայրահաչություններ տալ այս ազնիվ ազատագրական պայքարի հասցեին, կամ կանգնում եք իրենց կողքը, շարունակում եք ապաշխարելով դառնալ մեր հայրենիքի ապագա քաղաքացիներ, կամ մնալով համառ կենդանու համառությամբ, հայտնի կենդանու համառությամբ մնում եք այդ թշնամիների կողքը, եւ հետագայում ձեր զավակները կամ ձեր թոռները ձեզ պետք է հարցնեն, հայրիկ կամ պապի, երբ Հայաստանը կործանվում էր, դուք ինչ էիք անում, բնականաբար չես կարող թաքցնել, պետք է ասես, ես օգնում էի կործանողներին, խանգարում էի փրկողներին, կամ քո թոռը կամ քո որդին, կամ թքելու է դեմքիդ, կամ միզելու է քո գերեզմանի վրա, հիմա որպեսզի այդպիսի նզովյալներ չլինեն, Բագրատ Սրբազանը ձեզ տալիս է հնարավորություն մաքրվելու այդ կեղտից, այդ որ Նիկոլա Ստրուկները մցրել են ձեր հոգեբանության մեջ եւ ձեզ դարձրել են գործիք, ինքը գործիք է թուրքերի ձեռքին, եւ ինքը ուզում է բոլորիդ փչացնի, բոլորիդ իր հետ դարձնի հանցագործ, ողջ պատմության մեջ նզովյալ հանցագործներ։ Շատ լավ, շնորհակալ եմ, Ֆան Զաքարյան, ես շատ
քաղաքական գործի Հարամազ Զաքարյանն է եւ հետաքրքիր մի սուղակի ռեպլիկ որպես ավարտ մենք տեսնում ենք Եվրատեսիլում ամեն տարի ովքեր են մասնակցում ու հաղթում նրանք մի այլ կարգի համասեռամոլներ են ու եթերային բառը օգտագործում ընկերներից մեկը այսօր առաջարկել էր եկող տարի Եվրատեսիլ ուղարկել մեր կարմիր ու սև բերետավորներին որտեղ դրանց նման համասեռամոլներ դեռ աշխարհը չի տեսել նրանց էլ միասին նաև որոշ քաղաքական մարմնավաճառների նրանց էլ հետները ուղարկել։ Համաձայն եմ, համաձայն եմ։ Շնորհակալ եմ, պարոն Զաքարյան, տեսնում եմ։